Parkin kes talis pes ողջ парքը բարձրացնում են քեզ Աստված Փառավորվի մեր Տիրոջ անունը երկնքում Հալելույա Տեր մտել ենք քո սրբության սրբոցը Աստվածս Արքա մեր Եկեք բոլորս միաբան ասենք Աբա հայր Ողջ парքը քեզ Տեր Դու ես, որ մեզ զորաստում ես, Տեր։ Շնորհակալ եմ Սուրբ Հոգի։ Դու ես, որ պահում ես ինձ, Դու ես, որ սիրում ես ինձ, Դու ես, Տերը, Հայրը, բոլորի Մարդի դաշտում ինձ պահպանում ես Առջևում պատերազմում ես Դու ես Հայրը, Տերը, աշխարհի Դու ես, որ պահում ես ինձ Դու ես, որ սիրում ես ինձ Դու ես Տերը, Հայրը, բոլորի Մարդի դաշտում ինձ պահպանում ես Առջևում պատերազմում ես Դու ես Հայրը, Տերը, աշխարհի Աբա, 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 Թագավոր Մեսսի Դու ես, Հայրը բոլորի Անդադար դու ինձ ներում ես, միայն դու ես, որ սիրում ես Աբա, Տեր մեզ աշխարհի Աբա, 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 Թագավոր Մեսսի Միայն դու ես, որ սիրում ես Աբա, Տերն ես աշխարհի Դու ես, որ պահում ես ինձ Դու ես, որ սիրում ես ինձ Դու ես, Տերը, Հայրը, բոլորի Մարդի դաշտում ինձ պահպանում ես Առջևում պատերազմում ես Դու ես Հայրը, Տերը, աշխարհի Աբա, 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 Թագավոր Մեսսի Դու ես, Հայրը, բոլորի Անդադար դու ինձ ներում ես, միայն դու ես, որ սիրում ես Աբա, Տերն ես աշխարհի Աբա, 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 Թագավոր Մեսսի Օ, Հալելույա Դու ես, Հայրը, բոլորի Անդադար դու ինձ ներում ես, միայն դու ես, որ սիրում ես Աբա, Տերն ես աշխարհի Կարող ենք միասին երգել սիրելի եկեղեցի Աբա, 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 Թագավոր Մեսսի Դու ես, Հայրը, բոլորի Անդադար դու ինձ ներում ես, միայն դու ես, որ սիրում ես Աբա, Տերն ես աշխարհի Աբա, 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 Թագավոր Մեսսի Այո Տեր, դու ես մեր Թագավորը, շնորհակալ ենք Հայր քեզ, շնորհակալ ենք, որ ունենք քեզ Տեր Այս միաբանության մեջ Տեր, Սուրբ Հոգու հեղեղված ներկայության մեջ, Փառքը, ողջ Փառքը քեզ Տեր, Տերն ես աշխարհի Աբա, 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 Թագավոր Մեսսի Դու ես, Հայրը, բոլորի
tu izmērumēs, mīļai tu iet forsirumēs, abā, tevis aškarī. Kedi du arjanes parkedi arjanes parkedi du arjanes parkedi եկեք միասին բարձրացնենք մեր ձայնը տիրոջը Arjanes parkeri, oh hallelujah. Du arjanes parkeri, mezarang kestes. Arjanes parkeri, du arjanes parkeri, arjanes te. Arjanes parkeri gobasank kes Du arjanes parkeri hogamen bokasi Arjanes parkeri Du arjanes parkeri Սիրում եմ խոսքերդ, սերուկյանք պարգևող, իմ հոգուն շունչ տվող, հույսիով կյան իմ տեր, սիրում եմ խոսքերդ, մուտքյանքս լուսացնող, պարվում եմ կեզ հիմա, Parvum em kes hima Arjanes parkeri Arjanes ves Du Arjanes parkeri Oh halleluja Arjanes parkeri Du Arjanes parkeri Mer Աստված Arjane parkeri Parkeng barsastum keste Hallelujah Слава Тебе, Господь! Слава Тебе, наш Бог! Аллилуйя, аминь! Велик Господь! Велики Его дела! Слава Тебе, мой Бог! Здесь Его святое присутствие! Давайте принесем наши пожертвования и будем продолжать поклоняться. Твое имя святый. Ты святый Бог. Мы жаждем по Твоему святому присутствию. Здесь Твое присутствие, мой Бог. Мы поклоняемся Тебе. Мы преклоняем наши голоса, преклоняем наши головы, преклоняем наши сердца, Господь, и поднимаем наши руки. Слава Тебе, всемогущий Бог. Пусть Твоя слава наполнит это место. Пусть здесь наполнится Твоей славой, Господь. Ты великий,
Ты чудесный. Мы поклоняемся все Тебе, Господь. Прими это поклонение. Иешуа. Жаждет. Он каждый день жаждет, когда же мы придем. Помните Адама? Господь спросил, где ты, Адам? Что нужно Богу от нас? Наше сердце, наше истинное поклонение, которое исходит из сердца. Мы жаждем по Твоему святому присутствию, Господь. Каждый день
ты жаждешь. Ты творец всего. В чем ты нуждаешься? Ты нуждаешься в наших сердцах. Ты создал человека, Господь, по подобию своего. Ты создал человека, Господь, и отдал ему свободу воли. Господь, ты дал нам свободу воли. Ты творец, ты царь царей. Все, Господь, твое творение. И все принадлежит тебе, Господь. Но ты создал человека и дал ему свободу воли. Как же ты ценишь, Господь, человека? И ты дал нам свободу воли, чтобы мы все... Ты творец, Господь. Ты мог просто сказать, все преклонитесь передо мною, как делают многие Господни. Многие хотят господствовать. Но ты, царь царей, ты Господь, ты стал человеком. Господь, а что мы хотим на этой земле? Куда мы движемся? Какая наша миссия каждого человека, Господь? Какая наша миссия познать Тебя? Каждый день, смотря на мир, смотря на Твое создание, мы больше приближаемся к Тебе. Я так сильно люблю Тебя, Господь, но я не хочу, чтобы это просто были слова. Ты великий Бог, Ты мой Господь. Когда спрашивают меня, молишься ли ты, я говорю, моя жизнь — это молитва. Я каждый день двигаюсь с тобою. Те, кто знают, те, кто проживает жизнь с Духом Святым, знают, что в каждом движении есть Господь. Он творец. Знаете, как Он жаждет, чтобы просто на миг остановимся. Был период в моей жизни, когда я двигалась, я создавала планы, создавала мечты. Пришел такой момент, когда сокрушилось мое сердце. Я на миг остановилась. Я начала спрашивать, Господь, а в чем смысл этой беготни? Куда мы двигаемся? Куда мы просыпаемся каждый день? Куда-то ходим, что-то делаем. А в чем смысл, Господь? Куда мы двигаемся? Покупать машину. Хорошо купили. Счастливы ли мы? Есть счастье. Счастье в Боге. В Его любви. Когда Его любовь окутает тебя, ты забудешь обо всем на свете. Перед Его именем преклоняются горы. Горы проблем. Горы греха. Горы беды и неудачи. Я не знаю такой любви, как любовь Господа. Он всегда любит, несмотря ни на что, несмотря на наши ошибки, несмотря на наше совершенство и несовершенство. Совершенных нет, совершенный только Бог. Поэтому слава принадлежит только Богу. Слава принадлежит только Богу. Давайте бурные аплодисменты дадим нашему Богу. Да, мы привыкли к каким-то стандартам, но я хочу кое-что тебе сказать. Рядом стоящему хочу, чтобы ты просто благословил его и сказал: я рад, что ты в Божьем доме. Это большая привилегия, знаете, быть в доме Господнем. Это Его благодать. Не из-за того, что мы такие хорошие. Это Его благодать. Ибо так возлюбил Бог мир, что отдал Сына Своего Единородного, дабы всякий верующий в Него не погиб, а имел жизнь вечную. Я знаю, в кого я верю. Я знаю, кто мой Бог. И я поклоняюсь только Ему. Слава Богу! Слава Богу!
Давайте бурные аплодисменты дадим Богу. Շնորհակալ ենք Տեր, շնորհակալ ենք այս միաբանության համար Տեր, որ դու գործում ես մեր միջոցով Տեր, գիտեք ամեն անգամ երբ Սուրբ Գիրքը, երբ Տիրոջ հոգով պայմանավորված, երբ ասվում է ամեն խոնարհվողին Տերը բարձրացնում է, այո դա ճշմարտություն է, շնորհակալ եմ Տեր այդ ամենի համար, քանի որ ստեղծեցիր այն մարդուն, որը որ կատարելա գործվի Տեր, եւ այդ հիմնակարերից մեկը խոնարհումն է Տեր, որպեսի քո ստեղծագործությունը խոնարհվի եւ բարձրանա եւ վայելի Տեր ճաշակի Սուրբ Հոգուն։ Ողջ փառքը քեզ, Հիսուս, այժմ եւ միշտ հավիտյան հավիտենից ամեն։ Մտել եմ սրբությանդ սրբոցը, մտել է քո գառան արյունով, եկել է ստանալու հոգուդ բոցը, եկել է հեծելու քո սիրո, մտել է սրբությանդ սրբոցը, մտել է քո գառան արյունով, եկել է ստանալու հոգուդ բոցը, եկել է լցվելու քո սիրով, այս սիրում եմ քեզ, պաշտում եմ քեզ, այս սիրում եմ քեզ, պաշտում եմ քեզ, քո անունը սուրբ է, սուրբ է ստեր, դարձել է ուխտի տաբանակը, ծողված քո որդու արյունով, բանդուխտ էի դարձել եմ զավակը, սրբացել, զորացել քո սիրով, հայ սիրով, պաշտում եմ քեզ, այս սիրում եմ քեզ, պաշտում եմ քեզ,
Христе, коруга сурпе, сурпе. Ամենակարող Աստված, երկնքում և երկրի վրա, ամենասուրբը դու ես, և ամենասուրբը քո անունն է, բոլոր ստեղծվածներից վեր, բոլոր չաստվածներից վեր, ամենասուրբը քո անունն է, մենք դա հայտարարում ենք, մենք դա ընդունում ենք, մենք այդպես հավատում ենք, և սա զուտ խոսքեր չեն, սա մեր կյանքն է, սա մեր ապրելակերպն է, սա մեր հոգու ճիճն է, ամենասուրբ անունը դա քո անունն է, մենք խոնարհվում ենք քո անվան առաջ, և ասում ենք Հիսուս, շնորհակալ ենք քեզ թափածդ այրան համար, կատարածդ գործի համար, թողածդ ժառանգությունների համար, բոլոր ողորմածությունների համար, Հիսուս, քո մեծահոգության համար, քո ներողոմտության համար, Հիսուս, մենք շնորհակալ ենք քեզ, մենք խոնարհվում ենք քո առջև, մենք ասում ենք, որ ամենավերը դու ես, ամենամեծը դու ես, ամենախելացին դու ես, ամենաշնորհակալը դու ես, ամենաօրհնողը դու ես, ամենաբժշկողը դու ես, դու ամենաամենան ես, Քրիստոս, մենք մեծարում ենք քո սուրբ և պատվական անունը, Հիսուս, իբրև քո զավակներ, ընդունիր մեզ այնպես, ինչպես որ մենք կանք, տուր մեզ համարձակություն գալ գահիդ առաջ, և գլուխ խոնարել, որովհետև դու ես մեր միակ Աստվածը, միակ փրկության միջոցը, դու ես ճշմարտությունը, Քրիստոս, դու ես կյանքի դուռը, ես խնդրում եմ քեզ, ողորմիր մեզ, ողորմիր իմ ազգին, սա խնդրանք ա քեզ, սա պահանջ չի, Քրիստոս, որովհետև մենք դա չենք վաստակել, մենք քո ողորմածության կարիք ունենք, օգնիր մեզ, մենք օրհնում ենք քո սուրբ և պատվական անունը, քո անունը սուրբ է, Na surpe, surpe ster, ko anuna surpe, surpe. Surpe,
շնորհակալություն Աստծո։ Շնորհակալ եմ քուրս քո գեղեցիկ խոսքերի համար։ Բայց մի պատվեր ունենք Հովիվից չորեքշաբթվա ծառայության ընթացքում, որ պատվիրեց, որ այլևս այստեղից զոհաբերություն բառը չարտահայտվենք։ Որովհետև զոհաբերությունը կատարվում էր մեղքերի թողության համար։ Իսկ մեր մեղքերի թողության համար Քրիստոսը արդեն իսկ զոհվել է, եւ ամենամեծ զոհը ինքն է։ Մենք դրանից ավել զոհ այստեղի չեն կարող մատուցել։ Սա Հովի խոսքն է փոխանցում։ Տեր օրհնի մեզ բոլորիս, շնորհակալություն բոլորիցս։ Քանի որ մենք միայն կարող ենք տիրոջ առաջ բերել մեր ընծաները, մենք կարող ենք տիրոջ առաջ բերել այն ամենը, ինչ որ մենք ինքներս կամենում ենք։ Մեր սրտից մենք կարող ենք բերել մեր ամբողջությունը։ Դա ֆինանսից առավել է, ամենամեծ գումարից առավել է դա։ Ես ողջունում եմ մեզ բոլորիս եւ ողջություն եմ մաղթում մեզ։ Այսօր ինձ համար շատ պատասխանատու օր է։ Բավականին պատասխանատվությամբ եմ այստեղ կանգնած։ Ես ոչ թե կասեմ կրկնակի, այլ երակի պատասխանատվություն ունեմ այն ամենի մասին, ինչ որ պետք է խոսեմ։ Աստված գիտի, թե այդ իրավունքը ինձ ինչի համար է տվել։ Ես այսօր պետք է խոսեմ ազգային արժանապատվության մասին։ Ազգային արժանապատվությունը դա չի սահմանափակվում միայն եկեղեցով։ Ազգային արժանապատվությունը դա հայ ազգի մասին է խոսքը։ Այն ազգի, ում ես որ պատկանում եմ։ Եվ հայ բառը ինձ համար ոչ թե միայն ազգային պատկանելություն է, այլ նաև կոչում։ Կոչման ոչ բոլոր ազգերն են արժանի, եւ Աստված ոչ բոլորին է տվել այս արժանին, այս արժանիքը։ Ինչու ազգային արժանապատվություն, ազգային արժանի պատվություն։ Եթե փորձենք բումբարը հասկանալ, ազգ, որը արժանի է պատվության, հարգանքի։ Եվ այդպիսի հարգանքի Աստված մեզ արժանացրել է։ Լավ, եթե արժանացրել է, մենք ինչի հիմա պետք է խոսենք։ Պետք է խոսենք, որովհետև մենք կորցրել ենք այդ արժանիքները որպես հայ։ Ես ընդհանուրական եմ ամենասում, չենք սահմանափակվում ոչ մի եկեղեցով, ոչ մի անունի եկեղեցու տակ ոչինչ չենք որոնելու, այլ խոսելու ենք մեր ազգի մասին։ Ում որ ես շատ սիրում եմ, յուրաքանչյուր հայի, իր լավ եւ վատ կողմերով ես սիրում եմ։ Ես երբեք չեմ ասել, որ իմ ազգը վատ ազգ է։ Ես երբեք չեմ նաեւ ըմբոստացել, որ ասում են իմ ազգի մեջ նաեւ կան ոչ լավ արժանի մարդիկ։ Իհարկե կան։ Եվ դան գիտենք նաեւ պատմությունից, եվ դա գիտենք նաև երեք, եւ գիտենք նաև այսօր։ Դա իրականություն է, որից մենք չենք կարող խուսափել։ Բայց լավ եւ վատ հասկացողությունը ունի իր կշերքը։ Երբ որ վատը ավելանում է, դա արդեն ամբողջությամբ է տեսանելի։ Իսկ մեզ համար ոչ թե սա տեսանելի է, նաև շոշափելի։ Որովհետև մեզանից յուրաքանչյուրը լավ վատ լինի իր կյանքով, իր ապրածով, շոշափում է հիմա այդ պտուղները։ Կամ արդ, որ չի շոշափում, կամ արդ, որ իր կյանքում ամեն բան ասենց հարդ գնում է։ Ես հայ ազգի ներկայացուցիչներից մասին եմ խոսում։ Բոլորս այստեղ հայ ենք։ Համարում ենք մեզ հայեր։ Համարում ենք, չէ՞։
համարում ենք, որ ամենալավ ազգն ենք մենք։ Չէ, ես սա գովերգելու համար չեմ ասում։ Ափսոս, որ կորցրել ենք այս կոչումը։ Բայց մենք այդպեսին ստեղծված եղել ենք Աստծո կողմից։ Հիմա լավ, եթե մենք ընդունենք, որ ինչու ենք մենք ամենալավը, եթե Քրիստոսը ծնվեց հրյաների միջից։ Ասեմ ինչու ենք, որովհետև մինչ հրյաների որպես ազգ առաջանալը, արդեն 4000 տարի, 2000 տարի կամ 1500 տարի մենք արդեն կայինք։ Կայինք որպես հայ, հայազգի ներկայացուցիչներ, ունեինք մեր կոչումը, ունեինք մեր միսիան և կատարում էինք այդպես։ Մինչ Աստված Ուր քաղաքից դուրս բերեց Աբրահամին, որը որ ազգության պասոր էր և նրա սերունդի միջոցով կազմավորվեց հրեա ազգը, որ աշխարի շատ բարձրակար գիտնականներ ասում են, որ դա նաև 50-ից ավել տոկոս կրում է հայկական գեն, որի համար շատ վատ են զգում այսօր հրեաները և փորձում են նաև մեզ ուղակի այդ անվանից զրկել։ Ես դա ասում եմ բառացի։ Ընդհանուր իմաստն եմ ես փորձում ներկայացնել։ Ազգային արժանապատվություն ունենալու համար յուրաքանչյուր հայ, հայս, պետք է որևից է գործողություն կատարի, որպեսի պահի այդ կոչումը։ Օրինակ ես մենակ եմ ու գտնվում եմ ինչ-որ մի տեղ, որտեղ որ միայն ես եմ հայ։ Եվ որպեսի ես կարողանամ իմ ազգային արժանապատվությունը պահել, ես պետք է կարողանամ իմ դիրքը պահել այդ հասարակության մեջ։ Իսկ այդ հասարակության մեջ մենք չենք կարող մեր դիրքը պահել մեր ձեռքի, մեր բասկի ուժով։ Դա կլինի ժամանակավոր։ Միայն մենք կարող ենք պահել մեր ազգային արժանապատվությունը Աստծո կողմից ընձեռված շնորհքով։ Որտև Աստված ասում է, դուք լույս կլինեք։ Որտեղ? Լույս որտեղ ես լինում? Խավարի մեջ։ Լույսի մեջ լույս չես կարող լինել, որտև դու արդեն լույսի մեջ ես, դու լույս ես։ Իսկ եթե Աստված ասում է, որ դու լույս կլինես, նշանակում է, քո շուրջ բոլորը լինելու է խավար։ Սա ուղերձ է Աստծուց, չի ասում, որ ես ձեզ լույսի մեջ եմ դրել, ասում է, որ ձեզ դուք պետք է լույս լինեք։ Եթե դու պետք է լույս լինես, պետք է խավար լինի, որպեսի դու երևաս։ Կրկնում եմ, որ Աստված երկրի վրա մեզ դրախտ չի ձեռել։ Դրախտը դա երկնքում է։ Լավ, արեք բացենք այս թեման նույնպես, մի փոքր, ինչ է երկինքը։ Որտեղ մի փոքր ես պետք է անդրադառնամ, ոչ թե երկնքին, այլ ընդհանուրական։ Եթե երկրագունդը այսպես պտտվում է, ճիշտ է, մենք գիտենք նաև, որ արեգակի շուրջը պտտվում և իր առանցքի շուրջը պտտվում։ Կա այդպիսի հասկացողություն։ Գիտությունը ապացուցել է դա։ Ես չգիտեմ հիմա որքանով է դա ճիշտ, բայց ըմբռնելի է, որ ժամանակն ու եղանակը միայն այդ միջոցով կարող ենք ստանալ ու փոփոխել։ Եթե երկինքը հիմա այստեղ է, չէ՞, մենք վերև ենք, չէ՞ ցույց տալիս երկինքը։ Օրվա որոշակի ժամի մենք իշտում ենք ներքև, լինում ենք երկրագնդի ներքևի մասում։ Հիմա երկինքը որտեղ է, ներքևում թե վերևում էլի։ Չէ, բայց մենք այսենց, որ պտտվել ենք, արդեն երկրագնդի տակն ենք, երբ որ այսենց ցույց ենք տալի, արդեն դա ներքև է լինում։ Այսինքն սրանք բառեր են, որոնք ուղղակի մեր պատկերացման համար են մեզ տրված։ Երկինքը, երրորդ երկինք հասկացողությունը դա ժամանակից դուրս է։ Մեր տեսած, մեր զգացած, մեզ պատմված տեզերքից դուրս է։ Դա Աստծո ամբողջության ներկայությունն է։ Իսկ երբ որ մենք ստեղծվել ենք այս վայրում,
սննդոս գիրքը ասում է, որ խավար կար անդունդի վրա։ Եվ մենք որպես լույս դրվեցինք այդ խավարի մեջ։ Ստեղծեց մեզ Աստված, որպես մարդ կոչում տվեց։ Չեմ ուզում անդրադառնամ այդ ամբողջ հիմքերին, բայց փորձում եմ հիշացնել ու ասել, ինչու միջև հիմա մարդկությանը վերջնականապես չի բացատրվում մարդու միսիան։ Ինչի Աստված ստեղծել մարդուն։ Կա մեզանից մեկ հոգի, որ իր կյանքի ընթացքում գոնե մեկ անգամ չի արտահայտվել։ Աստված, եթե դու գիտեիր սրա վերջը, ինչու է ստեղծել մարդուն, եթե պետք է նա ընկներ, կա մարդ, որ երբևէ չի արտահայտվել, սա իր մտքում գոնե։ Չկա։ Բոլորս արտահայտվել ենք, չէ՞ դա։ Ինչու Աստված ստեղծեցիր։ Ինչա մարդկությունը չգիտի սրա պատասխանը։ Հազարավոր եւ միլիոնավոր հովիվներ կան երկրի վրա, չգիտեն էս հարցի պատասխանը։ Ինչ է, Աստված այդքան պրիմիտիվ էր, պարապ էր մնացել, հա, գործուն էր անելու, մարդուն ստեղծեց, որ ընկերություն անի։ Եթե շարքային կամ մի փոքր պաշտոն կրող, պաշտոնյա հոգևորականի հարցնես, ինչու Աստված մարդուն ստեղծեց, ես մտածում եմ, որ գերակշիռմաս կպատասխանի, որ մարդուն ստեղծեց, որպեսզի իր հետ ընկերություն անի։ Չէ, կա տենց պատասխան, չէ։ Յուրաքանչյուր մարդու առաջի երևի գաղափարը դա է գալի, որտեղ իրան փոքրուց այդպես են, փոքրուց տարիքով չէ, ուղղակի հոգևոր հասակից, փոքր հասակից այդպես են սովորեցրել։ Բայց կա խնդիր էստեղ։ Ինչի վերջնականապես մարդը չի գիտակցում իր միսիան երկրի վրա։ Ինչու է Աստված ստեղծել մարդուն։ Եվ այստեղից գալիս են բոլոր հետևանքները։ Եթե մարդ չգիտի իր միսիան երկրի վրա, ինքը չի կարող կատարյալ գործել Աստծո կամքի մեջ։ Անկախ նրանից ինքը ինչ մակարդակի հոգևոր է։ Կարող է մարդը ամբողջությամբ սրբվել, բայց չլինել ամբողջությամբ իր միսիայի մեջ, որտեղ ինքը չգիտի իր վերջնական միսիան։ Ինքը գիտի, որ ծնվել է եւ գենետիկական մեղք է եղել իր մեջ, եթե իհարկե իր ծնողները չեն եղել, չեն զղջացել Աստծո առջև, չեն ապաշխարել եւ ջրով չեն մկրտվել։ Իսկ եթե այս երեք этаպը յուրաքանչյուր ընտանիք նախքան երեխայի ծնվելը անցել է, նշանակում է, այդ երեխան չի ծնվում ադամական ժառանգությամբ։ Գիտնականները դա գենի մեջ սև գիծ են անվանում։ Իրանք տեստում են դա, ես չգիտեմ դա ոնց է, բայց գիտնականներ կան, որ դրա մասին խոսել են, որ կա գենետիկայում սև գիծ, որ իրենց համար դա չբացահայտված է։ Բայց ես ինքս որպես Քրիստոսի զավա գիտակցումով հասկանում եմ, որ դա այն կետն է, որը որ փոխանցվում է ժառանգորդորեն ադամից։ Բայց մարդիկ, ովքեր որ զղջացել են, ապաշխարել են եւ ջրով մկրտվել են, իրենց երեխաները այլևս չեն ժառանգում, քանի որ դա իրենց մեջից արդեն գենետիկորեն դուրս է գալիս, դուրս է մղվում Քրիստոսի կատարած գործի միջոցով։ Այդ դա է ամբողջ հարցը, որ ասում է Քրիստոս մեզ ազատեց անեծքի ժառանգությունից։ Անիծեց, ազատեց ինչպես, իր կատարած գործով, բայց ամբողջությամբ չէ, ամբողջությամբ չէ։ Ինքը տվեց մեզ իրավունքը ազատվելու այդ անեծքի։ Այդ իրավունք բառը 99%-ով պակասում է մարդկանց լեքսիկոնից, որովհետև երբ որ արտահայտվում են, որ Քրիստոս ազատեց, լիքը մարդ, շատ մարդիկ ըմբռնում են, որ դա վերջնականապես ազատեց։ Բայց դա վերջնականապես չէր, որովհետև մենք պետք է անցնենք նախ զղջումը, ապաշխարությունը եւ մկրտությունը, որպեսի արժանանանք։ Իսկ դա մենք ինչպես ենք անցնում։ Ձրի, անվճար։ Ու այդ ժամանակ ի՞նչ է դա նշանակում։ Իրավունք։ Դա ոնց է տեղի ունենում։ Եթե ինչ-որ մեկը գնում է մի տեղ
Եվ ասում է, որ այս բանը ես պետքա վերցնեմ։ Իրեն ինչ են ասում, ասում են, դու իրավունք ունես դա վերցնելու։ Կամ այս բանը պետք է թողնեմ։ Դու իրավունք ունես դա այդտեղ թողնելու։ Այսինքն գոյություն ունի իրավունք հասկացողություն։ Եվ ինչ արեց Քրիստոսը։ Քրիստոսը մեզ ժառանգեց այդ իրավունքը։ Յուրաքանչյուր մարդու կյանքում, յուրաքանչյուր մարդու։ Դա սահմանադրորեն է եւ օրենքով հաստատված։ Երկրի վրա չկա մեկ չար ոգի, որ կարողանա ըմբոստանալ այս իրավունքի դեմ։ Դրա համար ի՞նչն է չար ոգու հակասությունը մարդու հետ, որ մարդուն չհասցնի այդ հասկացողության, թույլ չտա, որպեսի մարդը հասցնի այդ հասկացողության։ Իր համար ամենամեծ վտանգը դա է, որ մարդը հասնում է այդ հասկացողության։ Ու ինձ համար տարիներ շարունակ անհասկանալի է, ինչու մարդկությունը, նու, եթե լավ չվերցնենք ազգայինով, գոնե սահմանափակ եկեղեցու սահմաններում չի խոսացվում այս մասին։ Ինչու, դա իմ համար հարցական է, մինչ այսօր։ Միշտ ես մտածել եմ, դա չգիտեն, թե չեն ուզում ասել։ Ես համարում եմ, որ դա փոխաբերական իմաստով ավելորդ ծանրություն կլինի մարդկանց ուսերին։ Եվ մարդիկ կան գուցե այդքան հեշտությամբ չընդունեն այս իրավունքը։ Եվ իրենց համար կարծես թե դժվար լինի դրա միջով անցնելը։ Եվ հեռանան եկեղեցուց։ Եթե մարդ հասկանում է, որ ինքը մտնում է մի տեղ, ու դա իր վրա կարծես թե սկզբունքորեն որևիցե պարտավորվածություն է գալիս, ինքը գուցե հրաժարվի գնա ավելի հեշտ կյանք։ Կա այսպիսի հասկացողություն։ Բայց մարդ, որը որ ունի բավականաչափ հասկացողություն եւ հասկանում է ինչ է Քրիստոսի շնորհքը եւ փորձում է իր բաժին վճարումը կատարել, որպեսի դա ձեռք բերի, նա հասնում է այն կատարելությանը, որը որ Աստված որոշել է իր կյանքում։ Այսինքն մենք այս ամենից հասկանում ենք, որ հենց այնպես ոչինչ չի լինում։ Յուրաքանչյուր ինչ որ բան ստանալու համար մենք պետք է գին վճարենք։ Եվ այդ գնին արժեք չկա։ Որևիցե մեկի համար այսքանա, որևիցե այլի համար այսքանա։ Եվ չափ Աստված գիտի, ասում է, ում շատ տրվեց, նրանից շատ էլ կպահանջվի։ Եթե դու մտադրություն ունես ավելի շատ անելու Աստծո համար, ուրեմն Աստված քեզ շատը կտա։ Եվ այդ շատը կլինի նախնական դժվարությունները։ Եվ այդ դժվարությունները շատ կլինեն։ Այդ շատ դժվարությունները հաղթահարելուց հետո նոր կլինի այն շատը, ինչը որ Աստված քեզ խոստացել է։ Եվ այդ շատը հասնելու է միջև երկինք։ Ես չեմ ուզում ամբողջությամբ այս ամենի նկարագրի իրը տամ, ուղղակի փորձում եմ փոխանցել ընդհանուրականը։ Երբ խոսում ենք ազգային արժանապատվության մասին, այդ արժեքները, որ Աստված գենետիկորեն դրել է մեր մեջ, լավ, արեք մի բան կարդամ, որ հասկանանք ինչի մասին է խոսքը։ Ու ինչու եմ ես ասում, որ մենք հայերս ամենալավն ունենք։ Ես կարող եմ այդ լավը բոլոր մակարդակներում պատճառաբանել։ Ես ազգայնական չեմ, ես նացիստական ոչ մի բան իմ մեջ չեմ կրում, ես պարզապես այսքանը հասկանալով, ըմբռնելով, ընդհանուրականը վերլուծելով եկել եմ նրան, որ հայ ազգը ամենալավ ազգն է, Աստծո կողմից ընդունված։
Et lavë martkain leksikov, et prosto amenamets misian hay azgina tervats, ete hokhevor aromov sa portsem artahaytvel. Inchu? Yes, mi poker im nakhor tsarayutsyan zhamanak, ete hishumek Noyan tapan 2 haskatsogutsyan zhamanak pokhantsetsi da. Usa dra ambogchutyam tramabanakan batsvats khosaktsyunna, vor es hima dzes het khosumem. 2020 թվականի սեպտեմբերի 27-ի պատերազմը սկսելուց հետո մի պատերազմ էլ այստեղ Մոսկվայում մեր հայերի դեմ սկսեցին ծիրան ծախողների, եթե հիշում եք։ Մթերքով զբաղվողների, ճիշտ է։ Դա էլ իրենց խրամատն էր։ Ես էլ իմ խրամատ ունեի տվյալ պահին պատերազմելու։ Ամեն մեկս տվյալ ժամանակներում իր խրամատում է պատերազմում։ Ինչ որ մեկը ավտոմատով կանգնած, ինչ որ մեկը գնդացիրով, ինչ որ մեկը չգիտեմ, ռացիայով, ամեն մեկը իր խրամատում, ինչ որ մեկը իր գործի տեղը շրջափակված մուսուլմաններով իր պատերազմն է տանում, ինչ որ մեկը իր գործողությունների մեջ իրեն հակասություններ են գալիս, իրեն դուրս են վռնդում, իրեն ես են վնասում, նա ամեն մեկը իր պատերազմը միևնույնն է տանում այդ ընթացքում, երբ որ սկսվում է պատերազմը հայ ազգի դեմ։ Իմ ընկերներից մեկը մի էսպիսի ուղեր ցղեց մեր հարևան ազգին, երբ որ նրանք ասում էին չուտեք այդ ծիրանը, քանի որ դա հայկական է։ Ինչ ասեց նա։ Որ ձեր հերոստացույցները միացնում եք, հիշեք, որ գունավոր հերոստացույցի ստեղծողը հայ է։ Ու անջատեք։ Անջատեք հերոստացույցը, չնայեք այլևս։ Ստեղծողը Հովհանես Ադամյան, որ չկարողանաք քայլել ու անվասայլակ պետք լինի, էլի հիշեք, որ հայ է ստեղծողը, չօգտագործեք։ Էմիկ Ավաքյան, որ թթվածնային դիմակը պետք լինի ձեզ, էլի հիշեք։ Գիտեք որն է դա։ Այն որ օգտագործում ենք։ Բայց դրանից 2-3 ամիս հետո իրենք սկսեցին օգտագործել սա։ Պետք լինի էլի հիշեք, որ հայ է ստեղծողը, չօգտագործեք։ Արթուր Բուլբուլյան, որ հետազոտվելու կարիք ունենաք ու ձեզ MRT հետազոտություն նշանակին, հիշեք, որ հայ է ստեղծել, չօգտագործեք։ Ռեյմոնդ Դամադյան, որ ձեր մուղամները նվագում եք ակորդներով, էլի հիշեք, որ այդ նվագարանը հայ է ստեղծել, էլ չկպնեք դրան։ Կիրիլ Դեմյան, որ ամեն օր ձեր կեղտոտ փողերը հանում եք բանկոմատներից, էլի հիշեք, որ բանկոմատը ստեղծողը հայ է, էլ փող չհանեք։ Ջորջ Սիմիջյան, Մարսն ու Լուսինն էլ, որ մի օր ուզեք վերցնեք, հիշեք, որ Մարսը գնացն ու Լուսը գնացը հայն է ստեղծել, չօգտվեք։ Ալեքսանդր Քեմուրջյան, որ հանկարծ կոմ պաղպաղակ եք ուտում, հիշեք, որ սարքի ստեղծողը հայ է, էլի չուտեք։ Ալեքս Մանուկյան, որ ուզում եք ձեր մազերը չորացնեք, էլի հիշեք, որ ֆենը հայն է ստեղծել, շպրտեք դեն ձեր ֆեները։ Գաբրիել Ղազարյան, որ նստում եք ավտոքշում, հիշում եք, որ ավտոմատա փոխանցման տուփը հայն է ստեղծել, չքշեք։ Ասատուր Սարաֆյան, որ նոր շենքեր եք կառուցում, փլվեն բոլորը ձեր գլխին, լավ, էդի կարայի չկարթայի, հիշեք, որ Բեռնատարի վրա Բեռնախառնիչը հայ է ստեղծել, չկառուցեք էլ։ Ստեփան Ստեփանյան, որ դոլարները ծախսում եք, հիշեք, որ դոլարը կանանջ գույնը հայն է ստեղծել, էլ չկպնեք դոլարին։ Քրիստաֆոր Տեր Սերոփյան, որ հոսանք չունեք ու կերոսինային լամպը վառեք պետք է լինի, հիշեք, որ ստեղծողը հայ է, չօգտագործեք, մութ տեղը կնստեք։ Իգնացի Լուսկայևիչ, նու հայ է ինք ազգությամբ, որ ձեր լվացարանները, ծորակները օգտագործում եք, հիշեք, որ հայ է ստեղծել, էլ չկպնեք։ Ալեքս Մանուկյան, ու սենց էլի չի վերջանացանքը, մենք ձեզ վաղուց ենք հաղթել։ Համարյա մարդկության ամենօրյա օգտագործման մեծամասն գործողությունները ով է ստեղծել։
Ով է շնորքը տվել։ Ով է տվել Աստված։ Այսինքն Աստված մեզ համարում է այն, ինչը որ մեզ տալիս է։ Տալիս է, չէ՞։ Չէ, կան մարդիկ էլ, որոնք որ ինչ որ բաներ ստեղծել են։ Կան, այդպիսիներ կան։ Բայց ես մի բան եմ ուզում ասեմ։ Ամբողջության հիմքը 90%-ով վերցվում է։ Գիտությունը վերցնվում է այն մյուսի ստեղծած հիմքի գիտությամբ։ Այսինքն հիմա ինչ որ ստեղծվում է, դա զրոյից չի ստեղծվում։ Այդ ամենը կա։ Եթե ինչ որ մեկը հիմա տենց ամերիկացիները գոռում են, մենք այնպիսի ինքնաթիռներ ենք ստեղծում, ես ենք ստեղծում, ես ենք ստեղծում։ Հիմքը ով է եղել։ Հիմքը ով է եղել, արեք հասկանանք։ Ու այսպես շարունակ։ Ու այսքանից հետո մենք չասենք, որ մենք ամենալավն ենք։ Որովհետև Աստված այս մեզ է տվել։ Այս շնորհքները մեզ է անձեռել։ Ու ձեռում է մինչ այսօր։ Բայց մենք կորցրել ենք մեր ազգային դեմքը։ Հասանք այստեղ։ Ես էլի պետք է անդրադառնամ Երեմիայի գլխին։ Եթե հիշում եք Երեմիայի գլուխը խոսել եմ, չեք հիշում, բայց հիշեցնեմ ձեզ։ Օգոստոսի 29-ին 21 թվական, ուղիղ 17 ամիս առաջ։ Ու ինձ համար այս թվերը շատ կարևոր են։ Պատահականություն ինձ համար իմ կյանքում երբեք չի լինում։ Ու ես ոչինչ չեմ համարում պատահականություն։ Այսինքն, որի ընդհանուր գումարը 8-ն է, 8-ը իմ համար հավիտենականության խորհրդանիշ է։ Ու այդ 8-ը, եթե դուք ինչ-որ մեկը ֆուտբոլադիտ է, իրենց կուբոկով ով էր տեսնում։ 8-ի պես էր։ Այսինքն, Սատանան միշտ փորձում է նմանեցնել։ Նմանեցնել այն, ինչը որ Քրիստոսին է տված։ Լավ, մի փոքր այստեղ բան պատմեմ։ 8-ը նմանեցրել էին խորհրդանշելով հավիտենականություն, հավերժություն ու միջոցով, ների ծննդյան միջոցով, որը որ խորհրդանշում էր իրանց բացումով ները, ով էր Լիոնել Մեսին, Լիոնել Մեսին դա առյուծ Մեսիանա, Լիոն եւ Մեսիա, որը որ իր ամբողջ թարգմանությամբ նշանակում է առյուծ Մեսիա, որը որ փոխարինում է ում Մի խոսքով, սա մեծ, մեծ, մեծ գաղտնիքներ է իրենց մեջ պարունակում, այդ ամբողջ սիմվոլիկան, ամբողջ սատանայական էր եւ խորտանշում էր ների ծնունդը, մի խոսքով։ Լավ, ես որպեսի չխորանամ այդ հարցի վրա, հիմա ես կսկսեմ Երեմիա 1:9-ից։ Եվ Տերը մեկնեց իր ձեռքը եւ դպավ իմ բերանին, եւ Տերն ասեց ինձ. Ահա ես իմ խոսքերը քո բերանումը դրի, Տես ես քեզ այսօր ազգերի վրա, թագավորությունների վրա նշանակեցի, որ խլես եւ պոկես եւ փչացնես ու կորցնես, որ շինես ու տնկես։ Տերը տալիս է իշխանություն, ինչ անելու, պոկելու, քանդելու, տնկելու, շինելու, ում է տալի Երեմիային։ Բայց երեք, ես պետք է անդրադառնամ, երկու առաջ, Ես պետք է կարդամ սա։ Ի պատասխան։ Ուզում եմ կարդալ, եթե բացի, իհարկե։ Լավ, ուրեմն պետք է միացնեմ VPN։ Մի փոքր ժամանակ։ Մեր հանրապետության վարչապետի Տիկինն էլ հակառակն ասում։ Ասում է, որ խաղաղությունը դա աստվածանից չի, ինչու։ Ոչ թե աստվածանից, ասում է, Աստծուց մի խնդրեք խաղաղությունը։ Խաղաղությունը դու ինքներդ ստեղծեք։ Ես համարում եմ հայազգի դեմ արդեն իսկ սկսված պատերազմ, որը որ վաղուց է ստեղծվել, սկսվել, բայց արդեն բացահայտ գործողություններ են անցել շատ վաղուց, ի դեպ, թե առաջ կոդերով էին, հիմա դա կատարում են արդեն իսկ բարերով։ Ինչ է նշանակում խաղաղություն լինի, մնացածը մենք կանենք։ Սա նույնն է, թե մեկը իր ընտանիքի համար տուն կառուցի, ցանկանա, չի ուզի այսքանը խոսայի, բայց պետք է անդրադառնամ դրան։ Սա նույնն է, թե մեկը իր ընտանիքի համար տուն կառուցել, ցանկանա եւ հավատա, քարերն ու ցեմենտը, բետոնը լինի, մնացածը ես կանեմ։ Սրանք բոլորը կոդեր են։ Կամ մեկը ուրիշը սեփական մեքենայով ընտանիքի հետ Հայաստանով մեկի ճամփորդել, սրանք մի խոսքով բաներ են փոխանցում,
որոշակի մարդկանց, սա ուղղակի հեքիաթի չի։ Ինչպես տուն կառուցել շինանյութը ճամփորդելու մեքենան կամ նշանակելու մատանին որևէ մեկի համար երկնքից չի ընկնում։ Այնպես էլ խաղաղությունը, ինչպես անհետ է Աստծուն դիմել, թե Աստված ջան, խնդրում եմ ինձ մի քանի բեռնատար տուֆ ու մի քիչ էլ ցեմենտ ուղարկի։ Այնպես էլ անհանդ է Աստծուն դիմել, թե իմ ազգին ու երկրին խաղաղություն տուր։ Իսկ ես հակադարձում եմ այս խոսքերին, ասում եմ, որ Աստված ինքը ասում է, ես եմ խաղաղությունը եւ կյանքը։ Ով չունի, ինչ չունի խաղաղություն։ Իսկ տվյալ տիկինը հակառակն է հայ ազգին հորդորում։ Ինքը որոշակի կոդեր ունի այնտեղ գրած, ահագին անդրադարձել է 1878 թվական 145 տարի, դրան չեմ ուզում ծանրաբերել ձեզ։ Որոշակի, իրանք հիմա խոսում են բոլորը թվերով, իրենք կրում են սատանիստական սիմվոլներով ականջողներ, շորեր, իրենց ֆոտո շարքերը ամբողջությամբ կատարվում են, որը որ կատարվում է Բիոնսե, Ռիհաննա, Pink, մի խոսքով, այսպես։ Իր աղջիկը նույնպես այդ նույն կլանի ներկայացուցիչ է։ Իսկ չեմ ասում իր ամուսնուն, որը որ սատանայի պատկերով իր թզբեխը ֆռացնում։ Մի խոսքով, ինչու եմ հիմա խոսում այս ամենի մասին, այնպես չի, որ ես այսօր գիտեի սրա մասին, ուղղակի այլևս ժամանակն է, որովհետև ինչը որ ունենք, ունենք արդեն կործանված իրավիճակում։ Իսկ ինչը մեզ կփրկի։ Ապաշխարել, կորցրել ենք այդ ժամանակը, դրա մասին խոսել եմ 17 ամիս առաջ, ես մեր մասին չեմ խոսում, ասում եմ, չէ, ազգի մասին եմ խոսում։ Իսկ խոսքերը, որ Աստվածանից հնչում են, դա միայն տվյալ փակ տարածքի համար չեն, դա մտնոլորտում են ուղղվում եւ դրանք տեզերքում արձագանքում են, այսպիսի գաղափար կա, յուրաքանչյուր մարդու խոսքը տեզերքում արձագանքում է, չգիտեմ դա ինչպես է։ Որովհետև ինքը գիտություն ասում է, որ ձայնը չբացահայտված գիտություն է։ Ինքը չգիտի, թե դա ոն, ինչպես է լինում։ Որովհետև իրանք հասկանում են, որ Աստված ամեն ինչ չի, որ բացել է մարդու համար։ Մի խոսքով, ես ուզում եմ Երեմիան շարունակել ձեր թույլ տվությամբ։ Անդրադառնում եմ կրկին խոսքեր, որոնք որ այս բեմից կարդացել եմ։ Եվ Տիրոջ խոսքը եղավ ինձ ասելով. Ով Երեմիա, ինչ ես տեսնում։ Եվ ես ասեցի, մի նշենի գավազան եմ տեսնում ես։ Եվ Տերն ասեց ինձ. Լավ տեսար, որովհետև ես պիտի հսկեմ իմ խոսքերի համար, որ կատարեմ այն։ Աստված ասում։ Ես պետք է հսկեմ իմ խոսքերը, որպեսզի կատարեմ այն։ Եվ երկրորդ անգամ եղավ Տիրոջ խոսքը դեպի ինձ ասելով. Ինչ ես տեսնում դու։ Եվ ես ասեցի, մի եռացող կացա, կացա եմ տեսնում, ես եւ նրա երեսը հյուսիսի կողմիցն է։ Եվ Տերն ինձ ասեց, հյուսիսից պիտի հարձակվի չարիքը երկրի բոլոր բնակիչների վրա, որովհետև ահա ես կկանչեմ հյուսիսի բոլոր թագավորություններին, ցեղերին, ասում է Տերը, որ գան եւ ամեն մեկը իր աթոռը դնե Երուսաղեմի դռան մուտքումը եւ նրա բոլոր պարիսպների վրա, շուրջանակի եւ Հուդայի բոլոր քաղաքների վրա։ Եվ ես կխոսեմ իմ իրավունքները, բառը իրավունքները, նրանց հետ, նրանց բոլոր չարությունների համար, որ ինձ թողած ուրիշ աստվածների են խունկ ծխում։ Եվ իրանց ձերքի գործերին են երկրպագում, բայց դու մեջքդ գոտե պնդիր եւ վեր կաց ու ասիր նրանց, ամեն ինչը, որ ես քեզ հրամայում եմ, նրանց երեսից մի վախենար, ես չեմ վախենում, որ մի գուցե քեզ վախեցնեմ նրանց առաջին։ Եվ ահա ես քեզ այսօր մի ամուր քաղաք եւ երկաթե սյուն եւ պղնձե պարիսպներ եմ շինում բոլոր երկրի դեմ, Հուդայի թագավորությունների եւ նրա իշխանությունների դեմ, նրա քահանաների եւ երկրի ժողովրդի դեմ, եւ նրանք կպատերազմեն քեզ դեմ, բայց քեզ չեն հաղթիլ։ Ինքը խոսքը ուղում է Երեմիային, որովհետեւ ես քեզ հետ եմ, ասում է Տերը, որ փրկեմ։ Սա պատվեր էր Աստվածանից, սա իր միսիան էր։ Կոնկրետ
Ասեց ինչ պետք է անեմ, ասեց ինչ պետք է լինի քեզ, բայց մեկը ես քեզ փրկելու եմ։ Ումից։ Ումից է փրկելու։ Ումից։ Ինչ չար։ Խոսում է Երուսաղեմի Հուդայի ժողովրդի մասին, ինչ չար։ Իրիսկ ժողովրդից այ գլխավոր գաղափարը ոչ մարդը դա չարը չի, Սատանան դա չարն է, Սատանանը մարդը դա մարդն է։ Եթե մարդ ու գործերը չար են, դա չի նշանակում, որ դեռ նա չար է։ Այդպես չի։ Դրա համար մենք երկու քույրերիս հետ այստեղ մեկ օր այդ միսիան կատարել ենք, փոխանցել ենք մարդկությանը, որ բավական է մարդկությունը իր իսկ կատարած գործը անթատ ուղի դեպի չարը։ Դա է ամենագլխավոր սխալներից, որ մարդկությունը նաև չի կարում վերականգնվել, որովհետև իր ամեն իր իսկ արած ասում է, դա Սատանան, դա Սատանան է, դա Սատանան է, Սատանան ինձ ասեց, Սատանան դա ինձ բրթեց, Սատանան ինձ իմ դեմ փակեց, Սատանան, բա դու ով ես։ Այս սրա մասին եմ ասում, բա դու ով ես, բա մենք ով ենք, ով ենք մենք։ Հենց ես դեմ, հիմա ես այն մեր նախորդի, հիմա ընդհանուր այդ էտապից հետո հասանք այս մակարդակին, բա ով ենք մենք դրա դեմ, ո՞ն է մեր միսիան։ Այ հենց էսի մենք չենք ասում, մենք բոլորս, ես մարդկությանն եմ ասում, մենք չենք ասում, մենքս, մեկս մյուսին չի ասում, ով ենք մենք, ինչի համար Աստված մեզ ստեղծել։ Լավ, Աստված, որ դու գիտեիր, էլի այդ նույն հարցն եմ տալիս, բայց դա սխալ հարց է։ Գիտեմ, որ ուղղակի չեմ զարկվես մի անգամը կրկնելով, ուղղակի որ հասկանալի լինի։ Ինչու մեզ ստեղծեցիր, եթե մենք պետք է կործանվենք։ Լավ, չկործանվենք, եթե մարդը ինքը արդեն իսկ իրան կործանված է համարում, այդ տեսանկյունից ունես։ Լավ, եթե մենք պետք է ընկնեինք, եթե պետք է Ադամը ընկներ, բայց չէ՞ որ դու տեսել էիր, չէ՞ ամբողջը, չէ՞, ինքը գիտեր, չէ՞ որ Ադամը ընկնելու է, բայց եկավ ասեց, Ադամ, դու ինչ արեցիր։ Ուրեմն այսպես հասկացողություն կա հոգևոր մթնոլորտում, հոգևոր իրականության մեջ։ Աստված մարդուն տեսնում է եւ դրախտում, յուրաքանչյուր մարդուն եւ դժողքում։ Սա սահմանափակ վերցրեք, ոչ թե ինչ որ տեղայնացրեք այդ տեղերը։ Այդ տեղերի մասին չեմ խոսում։ Լավ, դա մի քիչ ուրիշ հասկացողություն է, եթե որպես վայր վերցնենք։ Վերցնում ենք այսպես, որպեսի ավելի ըմբռնելի լինի մեր հասկացածով, Աստված յուրաքանչյուր մարդուն եւ տեսնում է դրախտում եւ տեսնում է դժողքում։ Հասկանալի է, յուրաքանչյուր մարդուն։ Ու այդ ճանապարհը դու ես ընտրում, թե որ ուղղությամբ գնաս եւ ուր գնաս։ Այս է խնդիրը։ Եթե որ Աստված մարդուն բան է ասում, բայց ասում ես, ախր Աստված այնտեղ այսպես ասեց։ Բայց այստեղի է այսպես ասում։ Դա հենց դա է, որտեղ երբ որ նույն մարդուն տեսնում է համենտեղ, համենտեղ, չէ՞, ինքը տեսնում է մարդուն դժողքում, կրակի ճիրանների մեջ վառվելիս, գալիս զգուշացնում է նախորոք, ասում է, լսի, եղբայր, եթե դու սենց գնաս, եթալու ես ընդ, ես ընդ արդեն քեզ տեսել եմ վառվելուց։ Բայց հիմա որ դու ինձ լսես, քեզի տեսել եմ այնտեղ փառավորված ապրելուց, ու վայելելուց իմ ներկայությունը։ Այս այ ընդհանուր խնդիրը։ Այսինքն հասանք նրա, որ ամեն մարդ, երբ որ ծնվում է, ինքը լիազորված չի վերջնական փրկության, անկախ ամեն ինչից, բայց բացի ընտրյալներից, ընտրյալներ, որոնք որ արդեն իսկ Աստծո կողմից ընտրված են, եւ դա բոլորս չենք, մեզ նկատի չունեմ, մարդկությանը նկատի ունեմ, դա բոլորս չենք, եւ դրա համար մարդկության մեծամասնությունը պետք է գիտակցի, որ ինքը իրիսկ պետք է ապահովի իր փրկությունը Քրիստոսի ընձեռած իրավունքով։ Դա է միակ ճանապարհը, որ Քրիստոսն ասում է, ես եմ միակ ճշմարիտ ճանապարհը, դուռը, կյանքը, ամենն եմ ես։ Եթե ուզում ես ինձ մոտ գաս, պետք է ինձ ընդունես ու անցնես այս էտապները, զղջաս, ապաշխարես եւ ջրով մկրտվես։ Այդ զղջալ բառը ես նորություն ասած չեմ լինի, բայց դա նաեւ չկա հոգեվոր լեքսիկոնում, թե ինչ պետք անի նախ մարդ։ Միշտ մարդիկ ասում են, պետք է ապաշխարես, պետք է ապաշխարես, պետք է ապաշխարես, բայց եթե մարդ միջև չզղջա, ինքը չի կարող ապաշխարել, որտեպ զղջումը դա մեղքերի համար զղջալու գործողություն, ապաշխարությունը զղջալուց հետո, մեղքերի թողությունից հետո մտքի փոփոխություն։ Հետո նոր արդեն մարդը հասունանելով հասնում է ջրի մկրտության իրավունքի։ Հիմա ես կշարունակեմ Երեմիա 2:5-ից։
Ես շատ այդպես բանով չեմ խոսում, չէ? Ուղղակի իմ մեջ հասկանում եք, ես ամենը իմ հոգին տագնապի մեջ է։ Ես ուղղակի դա որպես ում հետաքրքիր չի, ես ասում եմ, չեմ նեղանա, եթե ինչ-որ մեկը ուզենա դուրս գա։ Բայց եթե խոսում եմ, պետք է լսեք։ Ես կարող եմ ես դուրս գալ, լուրջ եմ ասում։ Ես դրանից չեմ նեղանում, ես աղջիկ չեմ, նեղացկոտ ընդհանրապես, որ ոչ մի բանից չեմ նեղանում, մի խոսքով սենց ասեմ, բայց չեմ սիրում, երբ որ շատ պատասխանատու բաներ եմ խոսում ու մարդիկ անտարբեր են իմ նկատմամբ, ես պահանջում եմ ուշադրություն։ Երեմիա 2:5-ը, որովհետև յուրաքանչյուր այստեղ կանգնողին ես շատ ուշադիր եմ լսում, եթե ես դա չանեմ, երբեք ոչ մեկից իրավունքով չեմ պահանջի։ Այսպես է ասում Տերը, ձեր հայրերը, չէ, ձեր հայրերը ինչ անիրավություն գտան ինձ վրա, որ հեռացան ինձանից եւ ունայնության ետևից գնացին եւ ունայնացան։ Ինքը ասում է Երեմիային, բայց ես հասկանում եմ ինձ ասում։ Յուրաքանչյուր լսող պետք է հասկանա, որ դա իրեն է ասում Աստված։ Ինչ է ինքը արել, որ մենք իրանից հեռացել ենք։ Ինչ են գնացել դատարկ բաների հետևից, ինչ են գնացել մենք, ասեք, ինչ ա տվել դատարկությունը մեզ։ Մեր ազգին ինչ ա տվել։ Մենք համոզված ենք, որ Աստված ամեն բան Աստվածանից է։ Համոզված ենք, որ ինչ իրավիճակում, որ մենք գտնվում ենք, դա մեր կատարածի ու չկատարածի հետևանքն է։ Համարում ենք, որպես հասուն հոգևոր 21 տարվա եկեղեցու անդամներ, համարում ենք, որ այդպես է։ Չէ, դե բարձրաձայն ասեք, որ հասկանանք, որ այսպես Աստված էլ չի լսի, որ մենք այսպես խոսենք։ Համարում ենք, չէ, որ սա ինչ-որ մի բանի հետևանք է, չէ։ Համարում ենք, որ 5 լիտր բենզինով 15 հատ հավիճուտը դժվարությամբ կսատկի։ Համարում ենք այսպես։ Ինչ համար այդպես է։ 15 հատ հավիճուտը դու չես կարա 5 լիտր բենզինով գցես մի տեղ ու վառես, որտեղ ինքը կփախնի։ Հասկանում եք, որ հասել ենք մի տեղ, նշանակում է մի բան կա։ Պատահականություններ չեն լինում։ Եթե ինչ-որ մեկի համար սա միևնույն է, իմ համար միևնույն չի։ Ես 3 անգամ գիշերներ եմ անցկացրել։ Ու միջև հիմա ես դրա համար շատ-շատ վատ իրավիճակում եմ ինձ զգում։ Իդեպ ես կուզեի խոսքս ցավակցականով սկսեի, բայց չեմ մոռացել։ Բայց իմ սիրտն ու միտքը ամբողջությամբ հղված է այդ մարդկանց մխիթարության համար, Աստծո հոգու միջոցով։ Ու ես կարծում եմ, որ պետք է շատ եկեղեցիների պատերին տեսնեի ես դա։ Եվ ոչ մեկից մի բառ չլսեցի, ոչ մեկի պատին չտեսա դա։ Facebook-յան պատին։ Կարծես թե 15 տղեն հավիճուտ են, սակայն հիմա գնացին մոռացանք իրանց մասին։ Ես միշտ հիմա զարմանում եմ, բաբշե եկեղեցին հասարակության մաս կազմում է, թե չէ, դա իմ հարցն է։ Բոլոր պատասխանատու մարդկանց։ Հայ ազգի ներկայացուցիչ։ Եվ չասեցին, թե ուր է Տերը, որ մեզ վերհանեց Եգիպտոսի երկրից, որ մեզ մանաց է անապատումը, ամայության և փոսերի երկրումը, չորության և մահվան ստվերի երկրումը, այնպիսի մի երկրում, որով մարդը չի անցնում և ուր մարդը չի բնակվում, և ես ձեզ բերի մի պտղաբեր երկիր, որու տեք նրա պտուղը և նրա բարիքը, և դուք մտակ և անմաքուր արիք իմ երկիրը, Նաիրյան երկիրը, որ այժմ Հայաստան է կոչվում։ Ասում է, ինչ արիք իմ երկիրը։ Ես ձեզ ըտենց էի տվել երկիրը։ Ես տվել էի ձեզ մեծ հայք, տվել էի ձեզ 300 000 կիլոմետր քառակուսի, ու ինքը շատ, հասկանում եք, դա մի վայր էր, որտեղ բնակվել էին Ադամը և Եվան։ Հասկանում եք, դա ինչ տարածք էր։ Դուք մտածում եք ամբողջ երկրագնդի վրա Աստված ուղղակի տենց պատահականորեն ընտրեց այդ վայրը։ Մեզ տվեց այն վայրը, որտեղ ստեղծվեց մարդը, ապրեց մարդը, ընկավ մարդը,
դա մեծ հայկ հասկացողություն տարածքն է։ Ես չեմ ասում ներկայիս Հայաստանը, որտեղ ներկայիս Հայաստանից դուրս է գտնվում։ Այն վայրերը, որտեղ որ մարդը ստեղծել է մարդուն, Աստված ստեղծել է մարդուն։ Արիք իմ երկիրը և իմ ժառանգությունը պղծություն շինեցիք։ Այդ բառը էլի կրկնեցի, որ ավելի տպավորիչ լինի։ Ասում եմ, իմ ժառանգությունը պղծություն շինեցիք։ Քահանաները չասեցին, թե ուր է Տերը, և օրենքը ձեռքին բռնողները ինչ չճանաչեցին։ Եվ հովիվները ապստամբեցին ինձ դեմ, և մարգարեքը բահաղով մարգարյացան, և անպիտան բաների ետևից գնացին։ Ես չգիտեմ հիմա ասեմ այն ինչ մտածում եմ թե չէ։ Թող Տեր ինձ պահի։ Քահանաները չասեցին, թե ուր է Տերը, և օրենքը ձեռքին բռնողները ինչ չճանաչեցին։ Եվ հովիվները ապստամբեցին ինձ դեմ, և մարգարեքը բահաղով մարգարեացան, և անպիտան բաների ետևից գնացին։ Թող ամեն մարդ այս խոսքը իր ուզածով հասկանա։ Սրա համար ես դեռ վիճելու եմ ձեզ հետ, ասում է Տերը, և ձեր որդկանց որդիների հետ եմ վիճելու, որովհետև անցկացեք գիտացիների կղզիները և տեսեք և մարդ ուղարկեցեք Կեդար և մեկ լավ հասկացեք և տեսեք, թե արդյոք մի այդպիսի բան եղած կա։ Ինչ ասում։ Ասում է գնացեք կողքի քաղաքները, երկրները, լսվում է, թե կտրտում է մեկ-մեկ։ Ասում է միա տեսեք այդ քաղաքի ժողովուրդը իրանց աստվածներից, ու չաստվածներից հրաժարվել է, թե չէ։ Ասում է, ինչ եք անում դուք։ Ասում է, իմ նկատմամբ ինչ եք անում դուք։ Հիմա մենք Սյունիքի կողմից դուրս են գալիս, օրինակ, չգիտեմ, ուր, Ադրբեջան։ Նաև մենք փոխել են ինչ-որ մի բան իրանց աստվածանից։ Չեն փոխել, մտնում ես իրան, ժողում ես ամեն մեկը փարսե, մարսե, ոչմ, ամեն մեկը իր գործողության մեջ է։ Այս կողմից մտնում ես ուր, Վրաստան ես մտնում։ Ու վրացիներն էլ կարծես, թե ոնց կային, այտենց էլ մնացել են, այտենց շատ բան չի փոխվել իրանց կյանքում, չէ։ Եթե նայում ես ընդհանուր աշխարհագրական դիրքը, համարյա թե վրացիների մոտ բան չի փոխվել, այտենց մտել են երկու տեղ այտենց արանք, ամեն մեկից մի բան վերցնելով, այտենց չգիտեմ, ծով ունեն, ես ունեն, ապում են, հալա մենք ինչ էինք անում։ Այնտեղ կատարվեց գունավոր հեղափոխություն, տենց վեկալան բերին, հիմա էլ տենց հանին, չգիտեմ, շարունակությունը, կեսը նես, դրին իրար մեջ կիսին, օրինակ, տենց, քաղաքականությամբ ասեմ, լավ, հիմա այս մեկին բերին փակին, ամուրջը դնում են սրա վրա, մի խոսքով, լավ, այդ իրանց խնդիրն է, բայց որ նայում ես, տենց ազգակործան իրավիճակ չառաջացավ իրանց մոտ, չէ, առաջացել է, ապրում են, չէ, նորմալ, տենց, մա ոնց կային մի քիչ զարգացած, մի քիչ եսկում, մի քիչ ենքում, նայում ես, հա, էլի կա, առաջ ընթաց կա, որպես ազգ։ Էդի որպես քրիստոնյա օրինակ եմ բերում։ Իսկ այս մյուս կողմը, նայում ես, այս քաղաքների մասին ասում Տեր, ասում հլը գնացեք, մտեք, տեսեք իրանց չաստվածներին փոխել են իրանք, ավելի են խստացրել, իրանում օրենքները ավելի են խստանում, ճիշտ է, այն իրանում, որ մի խոսքով, անգամ իրենց դրոշի դրոշմը կա, դրոշի վրա իրենց դրոշմը կա, մի խոսքով, ես չեմ ուզում հիմա շատ այդպես բացահայտումներով զբաղվեմ, ես ուզում եմ մեր ազգային պատկանելության մասին խոսել, ամբողջությամբ, մենք ինչի ենք այսպես, ինչի ենք մենք կորցրել մեր կոչումը, սիրելիներ, սիրելի հայ ժողովուրդ, ինչի, ես ձեզ հայ ժողովուրդ եմ կոչում, որտեղ Աստված հայ ժողովուրդին իր ժողովուրդ է կոչում։ Ես դրա համար չեմ ուզում առանձնացնեմ, ասեմ, սիրելի եկեղեցի, սիրելի քույրը, սիրելի եղբայրը, չեմ ուզում այդպես ասեմ։ Ես ասում եմ սիրելի հայ ժողովուրդ, Աստված հայ ժողովրդին իմ ժողովուրդ է կոչել և այդպես համարում է և ասում է, որ իմ ժողովուրդը
ինձանից երես է թեքել։ Ինչու ունենք մենք ամեն մեկս այդ պատասխանը մեր մեջ, ունենք, ունենք թե չէ, չգիտեմ, ամեն մեկս, ես չեմ ուզում ինչ-որ, ես չեմ եկեք այն այստեղ ինչ-որ մեկին մեղադրեմ, մեղադրողը դա դատախազնա, մեղադրողը դա հոգևոր տեսանքի ունից, գիտենք ով է, ես մեղադրող չեմ, ես չեմ էլ ասում, որ դատախազի մեղադրությունը դա սխալ է, դա ուղղակի մեղադրող բառի հետ եմ կապում, բայց հոգևոր առումով մեղադրողը դա հակառակորդն է մեր, ես չեմ մեղադրում ոչ մեկիս, ես պարզապես ուզում եմ, որ մենք գիտակցության գանք, մեզանից յուրաքանչյուրը, հայ ժողովրդից մասին եմ խոսում, մենք ամեն մեկս մեր իրականության մեջ խոսենք, դուք ձեր ընտանիքում, ձեր ընտանիքը իր գործնական շրջապատում, մեկը Երևանում է Երևանում, մեկը Ամերիկայում է Ամերիկայում, մեկը չգիտեմ որ քաղաքում է, այսինքն այս ամեն ինչ այդպես է ստեղծվում, այդպես է ամեն ինչ փոխվում, ամեն մի անհատով է, հասկանում եք, ամեն մի անհատով կարելի է շատ բաներ փոխվել, հիմա եթե մենք նայում ենք այս ժամանակահատվածը, կարծես թե միայն Երեմիային էր ընտրել Աստված, ու ամեն ինչ Երեմիային փոխանցեց, չէ՞, Երեմիան երբ որ գնաց այնտեղից Ռոմ, հետո Դանիելին գերեվարեցին, եթե պատմությունը նայենք, օրինակ, լավ, ինչի՞ եմ ես ամենի մասին, այսինքն մեկը կար, որ Աստված մեկի բերանը խոս դրեց, ասեց հել հայտարարի, հել հայտարարի, հել հայտարարի, միջև չարիքի գալը, հել հայտարարի, ինչ հայտարարեց, ինչ հայտարարեց Երեմիան, յոթի մեկից, ինչ հայտարարեց, արեք սայլ ասեմ, նոր շարունակեմ, այս խոսքը եղավ Երեմիային Տիրոջ կողմից ասելով, կանգնիր Տիրոջ տան դռանը և այնտեղ կանչիր այս խոսքը և ասիր, լսեցեք Տիրոջ խոսքը, ով բոլոր հուդա, որ մտնում եք այս դռներով Տիրոջ երկրպագելու, այսպես է ասում Զորաց Տերը, Իսրայելի Աստվածը, լավացրեք ձեր ճանապարհները ու ձեր գործերը, ասում են լավացրեք, նայք ինչքան մեղմ Աստված խոսում այդքանից հետո, զգում եք դուք լեքսիկոնը խոսակցական մի հատ նայեք, էլ 7-րդ գլուխն է արդեն, այդքան վատ բաները, այդքան վատ օրինակները բերելուց հետո, ընդհանրեն ասում եմ լավացրեք ձեր ճանապարհները, այ իմ ժողովուրդ, չի ասում կգամ կրակով սաղի կայրեմ, կվառեմ կամ ջրեղով բոլորիդ կոչնչացնեմ կամ կհեռացնեմ կամ կբնաջնջեմ, չի ասում այդպիսի բան, նայեք ինչ ասում, այսպես է ասում Զորաստերը, Իսրայելի Աստվածը, Հայաստանի Աստվածը, լավացրեք ձեր ճանապարհներն ու ձեր գործերը և ես ձեզ կթողեմ, որ բնակվեք այստեղը, Հայաստանում, ասում եմ, թույլ կտամ բնակվեք, բայց եթե ինձ լսեք, մի հուսակ սուտ խոսքերին ասելով, Տիրոջ տաճարը, Տիրոջ տաճարը, Տիրոջ տաճարն ենք սրանք, այլ եթե դուք լավացնեք ձեր ճանապարհներն ու գործերը, եթե դուք իրավունք անեք մարդի և իր ընկերի մեջը, օտարին որբին ու որբևայրին չզրկեք և անմեղ այրուն չթափեք այստեղը և ուրիշ աստվածների հետևից չգնաք ձեր չարիքովը, ասում այս բաները արեք, սիրելիներ, ասում արեք այս բաները, որպեսզի ես թույլ տամ այստեղ դուք էլի շարունակեք ապրել, ով է համարում, որ հիմա Հայաստանի գլխին սուրա կախված, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12 հոգի համարում ենք, որ Հայաստանի գլխին սուրա կախված, այսինքն ես ընդհանուրական եմ խոսում, հենջն մարդ կա, որ չի լսե, դա դրա համար ամեն մեկիս հասկացածն եմ ուզում, մենք 12 հոգով համարում ենք, որ Հայաստանի գլխին սուրա կախված, ճիշտ է, թե ամեն մեկս որ ինֆորմացիայով ներկապահին դա իմ խոսքի հետ կապ չունի, բայց մենք համարվում ենք, որ Հայաստանի գլխին վտանգա, վտանգա մեզ սպասվում, ճիշտ է, համարում ենք այսպես, հա, իսկ ինչ ենք անում մենք դրա համար, մենք ինքներս 12 հոգիս ինչ ենք անում, ինչ էլ թիվա 12 հոգի, հա, աղոթում ենք, ճիշտ է, իսկ ինչ ենք աղոթում, մի քիչ խոսանք իրար հետ, ինչ, Տիրոջ կամքն ենք խնդրում, ահա,
Այսինքն մենք խնդրում ենք Տիրոջ կամքը, Տիրոջ ողորմությունը ես էլ ավելացնեմ, բայց մենք չենք ասում, Աստված, ես ինչ արեցի, Աստված, ես ինչ չարեցի, որ մենք եկանք հասանք ստեղ։ Այստեղից մենք պետք է սկսենք։ Թե չէ էլի հիմա կարտնանանք, կտեսնենք կրակոցներ, կտեսնենք պատերազմ, էլի կվազենք եկեղեցի, ամեն մեկս, բոլորիս մասին չեմ խոսում։ Հայաստանում դա արդեն տենց ոնց որ բնականոն կյանք է դառել։ Տենց որոշակի չափով էլի կաղոթենք, էլի կգնանք մեր գործերին։ Միջև հաջորդը, հերթականությունը։ Եթե թողենք Ադրբեջանի փակագծերում ողորմածությունը, թե մեզ իշքան ազատ ժամանակ կտա գործելու, այսպես ասենք, դե տենց է, չէ՞ գալիս, ես ոչ մի բան ավելորդ չեմ խոսում, կարծեմ։ Ես խոսում եմ փաստերով։ Իմ խոսքերի մեջ ոչ մի ավելորդություններ չկան, որտեղ ես այսօր ավելի զուսպ եմ, ավելի կշռադացված են խոսքերս, քան մինչև այսօր եղել են։ Գուցե ինքը ավելի սուր է։ Այդ սուրն էլ մենք ենք սրել։ Մենք հայազգովի սրել ենք։ Այսինքն կա փոխմբռնում, որ մենք աղոթում ենք Տիրոջ ողորմածությունը, խնդրում ենք խաղաղություն մեր սահմաններին և ասում ենք պահիր Աստված, որպեսի չլինի պատերազմ։ Ես իմ հասկացածով կարող եմ պատասխանել։ Դա լինելու է։ Լինելու է, որովհետև մենք դա արդեն ցանել ենք։ Իսկ ինչ որ ցանվում է, դա կատարվում է։ Չարես ցանե, Աստվածաշունչը ասում է, չար բան կբուսնի, բարին ես ցանե, բարի բան կբուսնի։ Իսկ չարը արդեն ցանված է։ Իսկ ինչպես գիտենք, երկրների մեջ չար բանը ցանվելուց արյունով է հատուցվում։ Գիտենք արյան մասին խորհուրդ։ Գիտենք։ Այսինքն դա ոչ մեր սրտի ցանկությունից է, ոչ մեր ուժերի հետ է կապված, գիտենք, որ վտանգավոր է իրավիճակը։ Ու համարում ենք, որ այդ վտանգը ուղղակի մեր կասկածանքները չեն։ Կան ռեալ հիմքեր, որոնք որ եզրակացության են յուրաքանչյուր հասուն հասկացող մարդու բերում, որ այդ վտանգը գոյություն ունի։ Որ կան պետություններ, որոնք որ կոնկրետ հիմա պատրաստվում են, կան պետություններ, մեր հարևան պետությունը, որը իր զորամասը արդեն իսկ հեռու է մեր ջերմու քաղաքից մոտավորապես 7-8 կիլոմետր, որը կառուցվել է Հայաստանի բուն տարածքում, մենք գիտենք, որ այնտեղ կառուցվում են ճանապարհներ, կառուցվում են դիրքեր, կառուցվում են հարմարավետություն, որի միջոցով զորքը պետք է ժամանի Հայաստան։ Այսինքն այդ ամեն ինչի մասին տեղյակ են բոլոր պատասխանատու մարմինները, տեղյակ են ժողովրդի այն հատվածները, որոնք կամենում են դա իմանալ, որոնք շահագրգռված են Հայաստանի ապագայով և իրենց համար միևնույն չէ ամենը։ Իսկ եթե կան մարդիկ, որոնք որ ասում են, որ դա մեր գործը չի, մենք եկեղեցի ենք, մեր իրավունքները, մեր գործողությունները սահմանափակ են, ու մենք չենք կարող որոշիչ հարցեր ունենանք այս հարցում, ես կվերադառնամ Երեմիա 1:9-ին, պատասխանում եմ յուրաքանչյուրի հարցին, եթե ինչ-որ մեկի մոտ այս հարցերը կառաջանան։ Եվ Տերը մեկնեց իր ձեռքը և դպավ իմ բերանին, և Տերն ասեց ինձ, ահա ես իմ խոսքերը քո բերանին դրի, տես, ես քեզ այսօր ազգերի վրա թագավորությունների վրա նշանակեցի, որ խլես և պոկես և փչացնես և կորցնես դրանից հետո։ Ստորակետ, որ շինես ու տնկես։ Ու վրա դրեց։ Ազգերի թագավորների, ում Երեմիային,
իրավունք տվեց, ով էր Երեմյան, Երեմյան իր հոգևոր զավակն էր, ոչ թագավորի որդի էր, քաղաքականության, ոչ նախարարի որդի էր, քահանայի զավակ էր, հոգևոր ճյուղով, ճիշտ է, այսինքն մենք իրավունք ունենք, թե չունենք, այսինքն մենք ինքներս մեզ զրկել ենք այդ իրավունքից, անկախ նրանից Աստված մեզ ընձեռել է, թե ոչ, եթե ընձեռել է, ինչու չեն գործում, հարց, եթե չի ընձեռը, արդյոք չի ընձեռը, երկրորդ հարց, իսկ եթե ընձեռել է ու գիտես, ինչու չես գործում, սա էլ երրորդը, այո, ես վրդովված եմ, ու ես ինչ չեմ փորձում պահել այնպես, թե իմ մոտ ամեն բան կարգին է, իմ մոտ ամեն բան կարգին չի, ես լավ բաներ չեմ զգում, չեմ զգում, ու դա կախված իմ անձնական հարցերի հետ կապված, դա կապված է իմ ազգային հարցերի հետ կապված, որովհետև եթե ինձ համար չլինի Հայաստանը, չեմ լինի ես, ես այդպես եմ համարում իմ կյանքը, չլինի Հայաստանը, չեմ լինի ես, ես կասեմ Աստված տար ինձ այս երկրի վրա, վրայից, տար, ես չեմ ուզում ես ամոթը ապրել, ես չեմ կարող քայլել մի հասարակության մեջ ու լինել լիարժեք անդամ, որի բաց թողման պատճառով կորցրեց իր հայրենիքը, մեզ ոչ մեկ չի հարգի, մեզ որպես մարդ ոչ մեկ չի հարգի, իսկ ես այդ իրավիճակում հայտնվել չեմ կամենում, ու ինձ համար հետ ամենը միևնույն չի, եթե ինչ-որ մեկին վատ զգացողություն եմ պատճառում, ես հազար ներողություն եմ խնդրում, յուրաքանչյուր մարդու համար եմ ասում, ազնիվ խոսք, ես խնդրում եմ ու ասում եմ կրկին, ում հաճելի չի լսելը, կարող է չլսել, դիտողներից մեկին հաճելի չի, թող չլսի, որովհետև Facebook-ի ստատուսներ չեմ կարդալու խոսքերիցս հետո, ոչ մեկի կարծիքը չեմ հարցնելու խոսքերիցս հետո, որ եթե մարդ կա, կուզի իմ հետ ուղակի բանավեճի մեջ մտնել, պատրաստ եմ ամեն ժամանակ, ամեն ուրեք, ամեն վայրում, եթե մարդ կա, կուզի որևիցե բացատրություն ասացներից, պատրաստ եմ բացատրվելու յուրաքանչյուր գաղափարի շուրջ, բայց ես այդ մակարդակի երբեք չեմ իշնում Facebook-ով ինչ-որ մեկին պատասխանեմ, չեմ իշնում այդ մակարդակի ուղակի, անտեսում եմ ես, այդ խոսքը ինձ էր ուղված, ինձ չէր ուղված, բայց եթե կա մի խոսք, որը որ զգում եմ, որ այսօրվա հետ է կապված, անտեսում անցնում եմ, ոչ թե չի բավականեցնում համարձակությունս կամ գաղափարս պատասխանելու չէ, ուղղակի այդ մակարդակի չեմ ուզում իջնել, բացի բաց, ես գիտեմ, որ խոսքերս սուր են, ես գիտեմ, որ խոսքերս շատ մարդկանց են դիպչելու նաև, եթե իհարկե Տերը կուզենա, որ տվյալ մարդը լսի, որտեղ ես գիտեմ, յուրաքանչյուր մարդու խոսք լսում է այն մարդը, ով որ Տերը կամենում է նա լսի, որովհետև լինում են խոսքեր, որ ես երբեք չեմ կամեցել լսել, բայց միամիտ բացում եմ ու դա իմ մեջ դրվում է, որ ես դա պետք է լսեմ, օրինակ, դա անկախ ամենից, թե ինչին է դա վերաբերվում, ուզում եմ ասեմ, կա այդպիսի գաղափար, մի խոսքով, սիրելիներ, ես ուզում եմ, գիտեք, միշտ ուզում եմ ուրախ նոտայով ավարտել, բայց ես կեղծիքը չեմ սիրում, ես ատում եմ կեղծիքը, ինչպես ես ուրախ նոտայով ավարտեմ, եթե ես խոսում եմ այսքան մեծ խնդիրների վերաբերյալ, ասեք, ես գիտեմ շատերդ ինձ գուցե սրանից հետո ավելի վատաշկով նայեք, գուցե մարդիկ լինեն, որ մի ուրիշ տիպի ընկալում ունենան, գուցե մարդիկ լինեն, որ իրանց մեջ տանարն են, հասկանան, որ համբերությունը պետք, պետքի հիմա արտահայտվել, պետքի իրան հիմա հակադարձել, բայց կգա ժամանակը, որ ինքը կհասկանա, որ ես մարդ է, ժամանակ ճիշտ էր, եթե սխալ եմ, ես տիրոջը
մի քանի անգամ եմ հարցրել, եթե չպիտի ասեմ, թող որ ես շահելը մտեղ կանգնեմ։ Ու ես վերնագրերը ես կրկին ասում եմ, ես ինձանից չեմ հորինում, չեմ հորինում դա, եթե դա ինձ տրվելա նշանակում է, ես պետք է խոսեմ իմ ազգի մասին, եթե ինձ ասվելա, որ ազգային արժանապատվություն, ես պետք է խոսեմ արժանի պատվության մասին, ես ինչպես կարող եմ քեզ ասել, ես քեզ պատվում եմ, բայց դու այդ արժանիքները չունես։ Դա կեղծիկ կլինի, չէ՞, իրականում։ Ինչպես կարելի է մարդուն հարգել, եթե ինքը այդ արժանիքները չունի։ Դա կեղծիկ կլինի, իսկ ատումա կեղծիկ Աստված, ատումա, իսկ ես Աստծո կողմից ատելի չեմ ուզում լինել, ես ուզում եմ լինել սիրելի։ Ինչ ասեց Երեմիային, ասեց, հենց հիմա ասեմ, եւ նրանք կպատերազմեն քեզ դեմ, բայց քեզ չեն հաղթի, որովհետեւ ես քեզ հետ եմ, ասում է Տերը, որ քեզ փրկեմ։ Սրանք կյանքի խոսքեր են յուրաքանչյուրիս համար, եթե դու հանձնարու ես այսօր վերցնել տիրոջ խոսքերը ու քո խրամատում պատերազմել, Աստված քեզ Երեմիա 1:19 խոսքն է տալի, եթե դու պատրաստ ես, ես չեմ ասում գնա սահմանի վրա, ավտոմատը վեկալ ձեռքդ եւ հելի տենց ավտոմատով պատերազմվարի, չէ, քո պատերազմը կարող է ուրիշ խրամատի մեջ լինել, յուրաքանչյուրից տրված է իր խրամատը։ Ես ծառայել եմ ներքին զորքերում, ես սահմանապահ չեմ եղել, եթե հիմա ինձ տանե սահման, ես դժվարություն կզգամ դրանից, ես չեմ ասում չեմ գնա, վախենում եմ կամ չեմ անի, բայց որպես ես տղամարդ, ես կոնկրետ այդ ուղղության վրա պատրաստվածություն չունեմ, չնայած լավ եմ կրակել, 4-5-ի կրակել եմ, բայց կոնկրետ իմ ծառայության ընթացքում ավտոմատ մեզ շատ քիչ էր պետք գալու, օրինակ ասեմ, սենց ասեմ։ Հիմա ինչ եմ ասում, եթե ամեն մեկս մտածում է, բայց ես ինչ անեմ, ամեն մեկից կախված է, ինչա լինելու։ Ես չեմ մոռացել, 21 թվի, որը որ հիշեցրեցի, այսօրվանից ուղիղ 17 ամիս առաջ ինչ եմ խոսացել ու ինչ պատկեր եմ տեղադրել այստեղ, հիշում եք, մեծ հայքի պատկերն եմ տեղադրել ու ես հիմա չեմ փոշմանել, որ ես դա արել եմ, դա, չեմ փոշմանել, ունեցի, որ իմ հավատքը պակասել է, ու ես ձգտում չունեմ դրան, եթե ես ձգտում չունեմ, հույս չունեմ, հավատ չունեմ ինչ-որ բանի նկատմամբ, էլ ինչ եմ ապրում ես երկրի վրա։ Եթե ես հիմա համարեմ, որ ամեն բան վերջացած է, ուրեմն վեշերս հավաքեմ ու գնամ թոխմախի գերեզմաններ, ես իմ ոտով, օրինակ, չէ, իմ ոտով կարամ գնամ, չէ, եթե ես մտածեմ, էլ ուրիշ բան չունեմ ես երկրի վրա անելու։ Եթե ինձ տրված էր միայն երեխա ունենալ, ոսկի ծարտ ընկել, էս անել, են անել ու վերջանալ ու գնալ, ու որոշակի կենաստերի մեջ ասենք, դե մի կյանք ենք ապրում, ուտենք, խմենք, ինչ անենք, եթե այդ է մեր միսիան, մենք կարող ենք այսօր թողել գնալ, կամ արեք մենք բոլորս մարդկությանը ասենք ինչ միսիա ունի, ես խոսում եմ բոլոր գիտակից հայերի վերաբերյալ, կամ մենք ուղղակի քնած մահանանք։ Գիտեք ովքեր են քնած մահանում։ Տեսել եք նկարներ, որ ասում է, սենց լայնա ճանապարհը ու սենց մի հատ տենց մի հատ ժողովուրդ գնում է կրակը։ Տեսել եք Facebook-ում տենց նկար։ Շատ տարածված նկար է։ Այդի քնած ժողովուրդն են։ Եթե պատկերով ասեմ, պատկերացումով ասեմ, նկարագրելով ասեմ։ Հենց այսպիսի վիճակ հիմա հայ ազգի վիճակն է։ Ամբողջությամբ հայ ազգի վիճակը հիմա այս ողորմելի վիճակն է։ Գիտեք ինչքանով է ողորմելի, որ մենք կարող ենք արդեն դուրս գալ, Քրիստինե ջան։ Գիտեք ինչքանով է ողորմելի, որ անգամ գլխավոր հրամանատարի մակարդակով ասվում է, որ մենք չենք կարող պատերազմել։ Ինչ ասում, ասում եմ, մենք բանակը չենք ստեղծում կամ պահում նրա համար, որ պատերազմի, այլ մեր ապահովության համար, գլխավոր հրամանատարի արտահայտություն, ասում եմ, բանակը պատերազմելու համար չի, բայց եթե մենք ունենք մի գլխավոր հրամանատար, որ համարում է, որ բանակը պատերազմելու համար չի, բայց ինչի համար է, կլուբնի կերակրելու,
ինչ արեց Մովսեսը ասում է ընտրեց ջոկեց ընտրեց Իսրայելի ամենաուժեղներին ամենաթիկնեղներին ինչ ասեց Հեսուին ասեց պարապի նրանց հետ ինչ դարձնեց ասում է զինվոր ինչի համար պատերազմելու իսկ ինչ են անում ինչ են անում Ամսի 27-ին կինը ասում է, որ խաղաղությունը դա Աստված չի կարող տալ, ամսի 28-ին մարդը ասում է, որ զինվոր պետք չի։ Չէ, զինվոր պետք է, բայց ոչ պատերազմելու համար։ Դու հասկանում ես գաղափարները։ Էլ ո՞նց է կործանում ազգի։ Ո՞նց են կոնկրետ աստիճանաբար կործանում ազգը։ Հենց էսպես։ Ուսա կերակրում են մեզ բոլորիս, բայց ես համաձայն չեմ։ Ես մարդ եմ, որ հենց հիմա ընդդիմանում եմ այդ խոսքերին եւ ասում եմ, որ Հայաստանը ունի բանակ, Հայաստանը ունի զինվորներ, որոնք պետք է պատերազմեն մեր բոլորի հաղթանակների համար։ Ու Աստված իրանց տերն է։ Սա է իմ հայտարարությունը այսօր։ Ու ես ասում եմ, որ խաղաղության Աստվածը դա մեր Աստվածն է։ Ու իրանից է ամբողջ խաղաղությունը։ Ես դեմ եմ կանգնում հենց հիմա դժողքից եկած ամեն արտահայտության։ Դա ինձ հետաքրքիր չի, թե ում բերանից է հնչել։ Աստված ասում է, ես կդնեմ քեզ, ում վրա թագավորությունների, ազգերի ժողովուրդների վրա, ում վրա թագավորությունների, ինձ հետաքրքիր չեն այդ թագավորներն ու թագուհիները, ինձ հետաքրքիր չեն կոնկրետ, ու ինձ հետաքրքիր չի նրանք, թե ինչ են արտահայտում, թե ինչ են որոշել, ինձ հետաքրքիր է, թե ինչ է որոշել Աստված, և Աստված ասում է, որ Հայաստանը ապագա ունի, Ու Հայաստանի սահմանները 300,000 կիլոմետրեր են։ Ու դա ձեզանից ու մեզանից յուրաքանչյուրից է կախված։ Ինձանից է կախված։ Թող ամեն մեկը ասի ինձանից է կախված։ Ձեր դիրքո վրա ասա ինձանից է կախված։ Ինձանից է կախված։ Ինձանից մեծ հայքը ինձանից է կախված։ Ինձանից։ Քեզանից է կախված, իմ աղբեր։ Քեզանից յուրական, ստեղ արդեն աղջիկ տղա չկա։ Զինվորներում աղջիկ տղա չկան։ Սեր չկա զինվորական կյանքում։ Բոլորը զինվոր են։ Մենք բոլորը զինվոր ենք։ Մենք պետքա պատերազմի ժամանակ յուրաքանչյուրը իր խրամատում գործի։ Ու պետքա գործի, գիտեք ինչպես։ Տեր, ես ինչ պետքա անեմ։ Հասկացար ինչ պետքա անես։ Անում ես։ Պետքա աղոթես մենակ, աղոթի մենակ։ Պետքա աղոթես 3 հոգով, աղոթի 3 հոգով։ Պետքա ինչ որ մի բան նվիրաբերել ինչ որ մեկին, նվիրաբերի։ Պետքա քո հարազատին մի կտոր հաց ուղարկել, ուղարկի, եթե ունես այդ հնարավորությունը։ Դրանք խրամատներ են լինելու։ Պատերազմը միայն սահմանում չի։ Ասում է հայրենիքը սկսում է սահմանից, բայց չի վերջանում սահմանում։ Ընդամենը սկսվում է այդտեղից։ Ես պատրաստ եմ պատերազմի։ Որ խրամատում լինեմ, այդ խրամատում պատերազմելու եմ։ Ես չեմ ընկճվում, ու ես չեմ ասում, որ ինձ հաղթելու են։ Ես չեմ պարտվելու, ես պարտվող տեսակ չեմ։ Ես հայ եմ, ու ես պարտվող տեսակ չեմ։ Որտեղ լինեմ, չեմ պարտվելու։ Ստեղ այս քաղաքում կլինեմ, այս քաղաքում ես չեմ պարտվելու։ Իմ գլուխը չեմ կախելու ոչ մեկի առաջ, չեմ ամանչում միջև հոսքիմ հարևան ազգի միջով քայլելուց։ Չեմ ամանչում ու չեմ ամանչում միջև այսօր։ Ու եթե հանկարծ մեկը փորձում է ինձ մի քիչ քմծիծաղ կամ հեգնական տոնով խոսի, կոնկրետ ինքը փոշմանում է տվյալ պահին։ Ես կարդացի, ու ինչ էր ասել եղբայրը մեր, ասում է, եթե ծիրան չես ուտում, ուրեմն ես ամեն ինչն էլ մի օգտագործի։ Աստված մեր միջոցով այս ամեն ինչը մարդկության ընձեռել։ Ու ես այդ ազգի ներկայացուցիչն եմ։ Ես հայ եմ, ու դա իմ կոչումն է։ Ես, մենք գիտեք ոնց է, որ ասում ենք քրիստոնյա, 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 այո, մենք քրիստոնյաներ ենք, մենք Քրիստոսի զավակներն ենք, բայց մենք սահմանափակված ենք դրա մեջ, մենք հայ ենք, նախ, մենք հայ ենք, Աստված մեզ այս ազգության մեջ է ստեղծել, այս ազգության մեջ է հնարավորություն տվել ծնվելու, ապրելու, արարելու և կատարելու իր միսիան։ Եվ թող մարդկությունը իմանա, որ մարդը չի ստեղծվել նրա համար, որ մենյան ընկերություն անի Աստծու հետ,
մարդը ստեղծվել է նրա համար, որ ջարդի, փշրի, կողտա սատանայի գլուխը, այլ ոչ թե խոնարհվի սատանայի առաջ, դա է մարդու միսիան։ Չէ՞ որ մարդը վերջնականապես պետք է կործանի սատանային։ Քրիստոսը մարդ էր թե ոչ։ Ահա Քրիստոսը եկավ, իր որոշակի գործողությունը արեց, հիմա մենք այդ գործողության միջոցով քայլում ենք միջև Արմագեդոն, Արմագեդոնում ինքը իր վերջնական բռունցքը խփի սեղանին եւ կասի, «Վсё, դեւ դու պարտված ես, 1000 տարի գնացեք ու փակվեք»։ Իսկ մենք ինչ ենք արել, մենք ինչ մասնաբաժին ենք ունենալու այս ամեն ինչի մեջ։ Մենք յուրաքանչյուրս պետքա որոշենք։ Կարող ենք ոտքի կանգնել։ Գուցե ես մի քիչ գոռալով ասեցի, ինձ կներեք, ազնիվ խոսք, ես ասեցի, ես վրթովված եմ, իմ հոգին տագնապի մեջ է, ու ես ոչ թե վախի տագնապով եմ լցված, ես տագնապում եմ, որ հայ ժողովուրդը քնած չմնա։ Իմ տագնապանքը նրանց արթնացնելու հետ է կապված, ու յուրաքանչյուր հայի արթնանալու հետ է կապված։ Դրա համար ասում եմ, արթնացենք, արթնանանք, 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 հայր, խնդրում եմ, դիպիր յուրաքանչյուրիս, ով քնածա թող արթուն կենա, իմ Աստված, արթնացու յուրաքանչյուրիս հոգին, միտքը, գաղափարը իմ տեր։ Այո, կարաք երգել, կարաս ախպես։ Հայր ջան, Հայաստան, կաղոթեմ քեզ համար, Հայաստան, կաղոթեմ քեզ համար, երբ որ կզգաս միայնակ ես, երբ որ սիրտդ կոտրված է, հիշիր, որ կաղոթեմ քեզ համար, երբ որ կզգաս միայնակ ես, երբ որ սիրտդ կոտրված է, հիշիր, որ կաղոթեմ քեզ համար, այզին, որ կաղոթեմ քեզ համար, այզին, որ կաղոթեմ քեզ համար, երբ որ կզգաս միայնակ ես, երբ որ սիրտդ կոտրված է, հիշիր, որ կաղոթեմ քեզ համար, երբ որ կզգաս միայնակ ես, երբ որ սիրտդ կոտրված է, հիշիր, որ կաղոթեմ քեզ համար, հայզին, որ կաղոթեմ քեզ համար, հայզին, որ կաղոթեմ քեզ համար, երբ որ կզգաս միայնակ ես, երբ որ սիրտդ կոտրված է, հիշիր, որ կաղոթեմ քեզ համար, երբ որ կզգաս միայնակ ես, երբ որ սիրտդ կոտրված է, հիշիր, որ կաղոթեմ քեզ համար, հիշիր, որ կաղոթեմ քեզ համար, միասին ասենք, հիշիր, որ կաղոթեմ քեզ համար, հիշիր, որ կաղոթեմ քեզ համար, երբ որ Տեր Հիսուս տեսա, որ տաճարը առևտրի տուն են սարքել, վերջացնում եմ հեսա, իր հոգին տագնապեց, երբ որ տեսավ իր հորտունը պղծել են, իր հոգին տագնապեց, ու ինքը ոնց վարվեց, ինքը ոնց վարվեց, ոնց Աստվածաշունչը, ես ասեմ, որ իմ վարվելակերպը ավելի մեղմ էր, քան Հիսուսինը,
Այնպես որ ոչ մի քննադատություն չեմ ընդունելու։ Ես պատասխանում եմ որոշակի մարդկանց։ Ինձ համար միևնույն է ներկա պահին այն խոսակցությունները տնային կլինի, խմբակային կլինի, կարծիքները կամ համացանցային կլինի, դա ինձ չի հետաքրքրում, ես Աստծո առաջ եմ ասում։ Ինձ համար իմ ազգի ապագանը հետաքրքրում։ Ու ես ասում եմ, ես տագնապացեմ, դա վաղ չի, կրկնում եմ, դա վաղ չի, ես տագնապացեմ, որ մարդի քնած չմնա, այլ յուրաքանչյուրը արթնանա ու պատերազմի իր խրամատում, ոյդ պատերազմը թող յուրաքանչյուրը հասկանա ինչ ուղղվածությամբ է տանում։ Չէ, պատերազմը միայն նայն չէ, որ սենց զենքը վեկալես ու հետաս էլի սենց կամ սուրդ կամ հանես գրքի մեջի խոսքեր ու սկսես սենց հուլուլուլուլու, տենց բաներ չէ, էդի չի պատերազմը, քո պատերազմը քո բարի գործերն ա նաև լինելու, քո աջակցությունը, քո ազգի յուրաքանչյուր ներկայացուցիչի, քո պատերազմը լինելու է ամեն սատանայի բերանից ելած խոսքին հակառակվելը, ոնց որ ես այսօր արեցի, երկու տեղ զգուշացրեցի ու ինչ եմ անում ես, ես ասեցի դա, ինչ եմ անում ես, ու ես անուններ հնչեցրեցի, ես կարա այդ անունները չհնչեցնեի, բայց ասեի, հասկանում եք, որովհետև անուններ հնչեցնելուց որոշակի գայթակղություններ եմ առաջացնում, ես դա էլ եմ գիտակցում, ես կարող էի ամեն անունը ավելի մեղմ ձևով, ավելի այնպես, ինչպես որ իրենք գործում էին մինչ այսօր, թվերի և սիմվոլիկաների միջոցով, և զոհեր մատուցելով իրենց չաստվածներին, բայց Աստված ասում է, կանգ առնենք, բավական է, իմ ժողովուրդը խոտորվում է տգիտության պատճառով, տգիտությունը դա չիմացությունն Աստված չի վիրավորում, բայց մենք պետք է հասկանանք ինչ է կատարվում մեր շուրջ բոլորը, գիտեք, ամենավտանգավորը նա է, որ այս ժամանակում ես հայտնաբերեցի, որ ների գործերին ավելի շատ աջակցեցին հավատացյալները, քան աշխարհիկները, այս այդ դրա համար են տագնապած, ես հոգևորների մեջից ավելի մեծ քարոզներ էի լսում վակցինացիայի հետ կապված, չեմ աշխարհիկների, այ ամենամեծ վտանգը դրանում է կայանում, այդ դրա համար եմ ես տագնապած, այդ դրա համար եմ տագնապում, ինչպես կարելի է հավատալ մեկին, ինչպես կարելի է միջև հիմա գովերքել մեկին, եթե տվյալ անձնավորությունը լցված է տվյալ ոգով, ինչպես կարելի աջակցել նրա գործերին, ինչպես կարելի է թեկուս համացածուն կլաս դնել նրա գործերին, նրա արտահայտություններին, ինչպես կարելի է, ես ստուգել եմ տվյալ անձնավորությանը, նախորդ փոստերին հոգևոր կլասներ տեսնում էի, հոգևոր մարդկանց կողմից, բայց կոնկրետ այս կլասին չտեսա, ու ես հասկացա, մարդկանց այդ պարտադիր պետքա բառացիորեն խոսես, որ ինքը հասկանա, ինքը հակ Աստվածային է խոսում, բայց միջև այդ իր գործերով ոչ մեկ չէր ասում, որ ինքը հակ Աստվածային է, ու բոլորը ծափահարում կլասներ էին դնում, տիկին աննա, հասկանում եք, ես ինչ եմ ես ամենը հիմա բացահայտ խոսում, որովհետև ամեն բան ստուգել եմ, միջև այդ փոստերը, որոնք որ սատանիստական սիմվոլները ֆոտկաներ կային, սրտիկներ էին դրել, լիկը հոգևոր մարդիկ, բայց չհասկանալով, թե ինչին են իրանք սրտիկ դնում, բայց երբ որ մարդ ուժը բառացի արտահայտվեց, ես հասկացա, որ ես ոչ թե պետք է արդեն ակնարկեմ մարդկանց, այլ կոնկրետ ասեմ, այդ դա էր իմ ամբողջ գաղափարի իմաստը, ոչ թե պետք է ակնարկեմ, գուցե շատերը չեն հասկանում, թե ինչ եմ ասում, այլ իրպես պետք է կոնկրետ ասեմ, ինքը ինչ ասեց, ու ես ասեմ, որ ես հակառակվում եմ իր ասածին, Աստված մեզ բոլորիս ուժ և համբերություն տա, կարող ենք մեկ երգով կամ ուղղակի ավարտել, չորեքշաբթի ուրբաթ կլինի ծառայություն, ինչպես գիտենք հովիվը Երևանում է, երևի գիտեն, չէ բոլորս, որոշակի անձնական հարցերով, չէ, բան չկա, ուղղակի լավ առումով, ես տենց գիտեմ,
թող աստված օրդն իրանց վերադարձը, իր ծառայություն այսօրվա, փառք տիրոջը ամեն աստծուն ծառայող մարդկու, ճշմարիտ ծառայողի համար. Հայ մայրեր, կաղոթենք ձեզ համար, Հայ մայրեր, կաղոթեմ ձեզ համար, Եվ որ կզգակ միայնակ ես, Եվ որ սիրտդ կոտրված է, Հիշիր որ կաղոթենք ձեզ համար. Եվ որ կզգաս մի այնակ ես, Եվ որ սիրտդ կոտրված է, Հիշիր որ կաղոթենք ձեզ համար. Իմ Հայաստան կաղոթեմ քեզ համար, Հայաստան կաղոթեմ քեզ համար. Եվ որ կզգաս մի այնակ ես, Եվ որ սիրտդ կոտրված է, Հիշիր որ կաղոթեմ քեզ համար. Եվ որ կզգաս մի այնակ ես, Եվ որ սիրտդ կոտրված է, Հիշիր որ կաղոթեմ քեզ համար.